atam hatikin, tu entre les pashtone vachapeti. Tatikin, hamozeles vor mezanas kezandri. Khostatseles vor pitilines orenknere hargo. Mezargo, mezargo, vachapet mezargo. Dovchin paron vachapet, yerku hazarisun. Dovchin paron vachapet, tesnes inch es pasvum. Dovchin paron vachapet, kaviar kirkimana. Dovchin paron vachapet, temes dumi. Հիշում ես չէ՞ քեզ ինչ եմ ասել։ Քո գլխավոր նպատակը Տիկոնա, իսկ քո դասեր մասերը բացարձակ չի հետաքրքրում։ Պապ ջան, չեմ կարծում իրանք ընդեղ այնպես բաներ անցնեն, որ ես չիմանամ։ Մանավանդ որ իրանք ինձ 3 տարի փոքր են։ Դու պետքա Տիկոյի հետ ընկերանաս։ Մոտեցի, ասա, որ դեի տղա ես, որ դե ես ապրում, կապացի հետ։ Հանգիստ եղի, պապ ջան, ես ձևը կգտնեմ։ Մանավանդ որ նույն դասարանից ենք, չեմ կարծում այնպես դժվար բան լինի կոմունիկացիան։ Յո։ Իսի շպարեր ես օգտագործում։ Կաղա վերջը վարճապետը դու դարնաս ոչ թե Տիկոն։ Եթե հանկարծ քեզ դպրոցում ինչ-որ մեկը կնեղաստի զարզանդ, եղիշին կասես թոգա դպրոց դրակաժները լենացնի։ Լավ։ Ու մեկ էլ մի հատ շատ կարևոր բան, եթե հանկարծ գմփոց, դմփոց, շրմփոց լսես, փախի ախպեր ջան։ Ինչի՞, մտածում ես ինձ ուզում են վատություն անեն։ Հա, եղիշից փախի, այ տղա, ամենավտանգավորը այդ պարագայում եղիշն է։ Հանցալանքը մի ձենես փրկեց, սաղուր գլուխս ցավում էր, ձենսը բարակել էր։ Իմջանոց, եղիշն ուր, հա։ Ու եթե աշտինակը Դեզդեմոնա, ես քեզ կսպանեմ, կսպանեմ։ Լարի։ Ինչ մոտ ասում ես կսպանեմ։ Իսկ դու աղոտ կանել ես քնելուց առաջ Դեզդեմոնա։ Օ, սպանեն ինձ վաղը, բայց թող որ այսօր ապրեմ։ Մահ բուրնիկներին։ Հասկացա։ Արա ես ի՞նչ թաթուն եք սարքես տուն։ Էտյուտ ենք փորձում։ Արա ես առավոտ շուտ զարտել եք, որ այդ յուդը փորձեք։ Զարտելը որն ասասաղ գիշեր աչքենք կպցրե։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում։ Չտենամ էլ իրար հետ էտյուտվեք, հասկացա՞ր։ Ես արգելում եմ սրանից հետո թատրոն մադրոն խաղալը։ Ինչքան ուզում ես արգելի։ Մեկա, դու իմ մեջից չես կարող հանել արվեստ։ Հեսա ես քեզ էս տնից դուս կհանեմ։ Դες ոնց արվեստը մեջից դուս գալի։ Եղիշ։ Ռես չեմ հասկանում, դու մարդ ես թե Թոմ Սարկղ։ Էնի հասկացանք պարապը, բա դու։ Շեփ ջան, այն օրը դու չասացի, որ ինենց անեմ, որ մոտիցդ գնա, թե չէ ներրից վրա ազդում է։ Ես էս աղուտարը եկալ եմ վրա, սաղ գիշեր օթելու էի խաղում, այնքան խեղդեցի, ոնց որ վրացը կարալյո կլնեմ։ Շատ շնորհակալ եմ, Եղիշ։ Խնդրում, բայց ես տան մեջ ինձ տենց անznասողությունը պետ չէ։ Դու չմոռանաս, որ մենակ ինձ ես ենթարկվում։ Մեկ էլ իմ շարունակությանը։ Շեֆ ջան, մեղավոր եմ, բինավատ։ Բայց ասա, որ լավ էի խաղում, չէ՞։ Հիմա երեխուն կտանես դպրոց։ Չես քնի, չէ՞ ճանապարին։ Շշշը, ճիշտ ես ասա։ Զարզան ջան, հուսամ որ մենք այսօր կնշենք քո նոր ընկերության առիթը։ Կնշենք, պապ ջան։ Կպան գործի։ Ելանք, ելանք կպան գործի։ Դու ավտոք չեր գիտես, չէ՞ ախպեր։ Մամ, այսօր մեր դասան նոր տղա գալու։ Հա՞։ Շատ լավ է։ Կարող է գոնե իր հետ ընկերանաս։ Բայց մամ, ես ընկերներ ունեմ։ Խոսքս հիշիր տվես, կգա մի օր, որ բոլոր նրանք, ովքեր չեն ուզեցել հետդ գլուխ դնել, ձերքերի տակ ընկածը տալու են ուղիղ գրխին։ Արտաշ, հո բան չի եղել, ես ինչ ես են շուտ զարդնել։ Եղել է, բայց ես անգամ լավ բան է եղել։ Վախացում ես։ Շուտով ինձ բարձր պաշտոնի են նշանակելու։ Քեզ լավ էլ է Արտաշ։ Ով, այն քո նուր բավո։ Առանց ավելորդ հարցեր տալու այդ մարդու անունը ստեղ չտաս։
Երկրորդն էլ հա հենց ինքը։ Երրորդն էլ կատլետ մնացել է ինձ ուտելու։ Հա, թավան կա։ Իսկ հենց այսօր են քեզ կանչել։ Հնարավոր է այսօր զանգեն ու մի ուրիշ օր կանչեն։ Ոսկա, բա ինչ ես ես քան շուտ արթնացել։ Շուտ եմ զարթնել, որովհետև շուտ զարթնել եմ պարապում։ Ես պատասխանատու մարդ եմ, չէ՞։ Լավ, մամ ջան, ես գնացի։ Արես կոտրետը հետը տար։ Ես հերետը լնեց հեջ, հա։ Մամ ջան գնացի։ Ոչինչ, ես հեսա գործի կանցնեմ ու այդ ժամանակ ստիպված կլինեք իմ հետ ուրիշ լեզվով խոսալ։ Այս Արտաշալը ռիփ ստենդափեր է։ Վերջի ես նրա պրոդյուսեր եմ դառնալ, գիտես չէ, դու զգաբեմ մենակ հերիք է, խնդալուս կմեռնեմ։ Ինչ անում էլի հերոստատուսի հետ բանավիճում է։ Չէ, իրան ներշնչելա, որ ղեկավար պաշտոնի են նշանակելու։ Հետո՞վ է գիժվել տենց բանան։ Հենց էդ է էլի, հետո՞վ պետք է դրան պաշտոն տա, բայց ինքը չգիտի, որ տենց բան չկա։ Այ աղբեր ձև չկա, հաստատ ինչ-որ մեկ ինչ-որ բան է խոստացել։ Արտաշնա էլի, երևի տնեցիքի աշկին թոզա փչում։ Բայց լավ բան ես ասում, կարելի է Արտաշին գործի ընդունել ու պաշտոն տալ։ Անհնար աբել, հա դրան ո՞վ պետք է գործի ընդունի, հաջորդ օրը ծեծելով կհանեն, ընդ որում քացով ծեծելով։ Քեզ էլ ենք տենց գործի ընդունել։ Հիվան, դես իսկ քացով չեն ծեծել։ Հա, կյանքս։ Արա բաբո, առանց հետ է ներվայնացած եմ, առաջարկում եմ կյանքդ խնայես։ Այս օրը չբացված արդեն կարոտել ես, ես է քեզ եմ կարոտել, քաչալս, չախկալս։ Արա լսրան նայ որ շարունակում ա։ Ինչ ա եղե ասա տենամ։ Բաբո, այսօր երեխեն առաջի անգամ դպրոց ա գնացել, կարաս այդ նապարնիկի դնենց անես Արամչանի։ Կփորձեմ արևս։ Արա լսի քեզ ինչ եմ ասում, չեմ նայե որ կապով։ Ռոզա, կարաս մի հատ ձենդ կտրես, թե չէ սա ինտերնետդ կկտրեմ TikTok-ի կակակ ասես։ Ոչ հինա դու անեն արա այսօր որ ներվայնանամ։ Արա դու թող եք քքուշ ապրեմ էլի։ Լսի գիտես ինչ եմ մտածում։ Բաբոսքի դու չգիտես ինչ ես մտածում, ես ո՞նց իմանամ։ Հա։ Դե սպասում եմ սաղցի ծաղեն հանգստանան, նոր շարունակեմ։ Հանգստացան, շարունակի։ Մտածում եմ, ասում եմ, որ այդքան գնում ես այդ դպրոց գալիս ես, կարող ա։ Կարող ես շարունակես, որովհետև այսօր չեմ գնալ։ Ինչի՞ բա։ Դե որովհետև նախ ես պային անիմաստ, հա։ Հետո այդ դպրոցից ում որ ուզում եմ տենամ, այսօր տենալու եմ։ Աբել ճիշտ ասած այդ աղջիկ այդ մտերմանալու իմաստը չեմ հասկանում, եթե իհարկե չես սիրար, էլի։ Զարմանալու բան չկա, որ չես կարող հասկանաս։ Սպասենք, թե կշարունակես։ Բաբո, ես ուզում եմ այդ աղջիկան լավ ճանաչեմ, որ հասկանամ իրան կարելի է պետական գաղտնիք վստահել, թե չէ։ Այսինքն ուզում ես Տիկոյի մասին ասես։ Բայց չգիտեմ էլ ոնց է տերեխու դասիրակությամբ զբաղվում։ Տանը անիմաստ է, բակ համարյա չի իջնում, միակ մարդը որ կարա իրան դաստիարակել, իրա դասղեկն է, որը շատ բարեխիղճ ու հայրենասեր աղջիկ է, մնում է հասկանանք վստահելի է, թե չէ։ Բայց ո՞նց պետք է պարզես։ Հենց պատկերացում չունեմ։ Ճիշտ ասած կուզեի օգնեմ, բայց դե ես չգիտեմ ինչ անեմ։ Դու որ չխանգարես, արդեն օգնած ես լինում։ Այդ երբեմն ես քեզ խանգարեմ որ։ Երեկ բաբոս էր ճակատից գրել, ես լուսնոտ եմ։ Չէ, բաբոս չէր գրել, բաբոն էր գրել։ Հիշիր չէ ինձ։ Ադե գնա դե։ Զարզանդ։ Ընկեր ջան, ընդհանրապես երբ որ մարդիկ իրար հետ ծանոթանում են, իրար ձեռք են սեղմում։ Գիտեմ, ձեր սեղմումը ասպետական ծես է, որը առաջացել է ձեռքի շարժումներից։ Այն նշանակում է, որ զենք չունի։ Ամենից հաճախ այն օգտագործվում է ողջունելիս, հրաժեշտ տալուց, շնորհավորելիս կամ որպես հաշտություն կնքելու նշան։ Ըստ էթիկայի կանոնների, տղամարդկանց դեպքում ձեռքը մեկնում է առաջինը տարիքով մեծը։ Լավ, լավ, ապրես, նստի տաս։ Հիմա ինձ ձեռքս օթում ես թողնելու։ Ես տարիքով մեծնեմ ու էթիկայի կանոն չեմ խախտել։ Տիգրան,
Ես ինչ դժվար ես ցանոթանում այդ Տիգրան ջան։ Դե չէ, ուղղակի իմ հետ։ Ինչ։ Հեչ, ոչինչ բան։ Ինչ կարծի ծաղալու։ Դասից հետո կշփվենք։ Աղոթին եվ կարջեսման եմ գարիս մի թորսպան եմ անպաշպան հոգի։ Զարզանդիկ։ Իէ, սկի պապաս ինձ զարզանդիկ չի ասում, ինձ որ քո համար զարզանդ ավետիսիչ։ Ես հետ կանը մինչև ասեմ շունչս կկդրվի, նստի գնացինք։ Չէ, սպասենք Տիկոն էլ գայրան էլ տանենք։ Տիկոնովա։ Եղիշ։ Հա, նկատի ունեմ ինչի Տիկո, Տիգրան, վերջ-վերջը քո երկրի վարչապետնա։ Այդ քո վարչապետնա լինելու, իսկ իմ ընկերը։ Ահա, այն էլ ինքը։ Տիգրան, կգաս մի հատ։ Որ կողմ ես գնում։ Ինչ կապ ունի որ կողմ ես գնում, ուր պետք է կտանեն կհասցնեն։ Դեն մեզ իշ լավ վարորդ ունեմ, վաղեմ ես որ որ մի լավ պաշտոնի նստես, հանգիստ կարաս իրան գործի վերցնես։ Գնացինք։ Չէ, չէ, պետք չի։ Չեմ ուչում անել չկա։ Համ էլ ես ձեր դասանին օրեկն եմ, ու ինձ մերժել չի կարելի, ինձ որ նստի։ Եղիշ, բայց մտնենք այն մեր մշտական տեղը նոր գնանք ցներով էլի։ Ոնց ասես։ Ասեմ քեզ Եղիշ, իմ նոր դասանի միակ նորմալ տղենա Տիգրանը, համեստ, շնորհքով, կրթված։ Կարելի չասես Զարզան ջան, ինձն էլ մարդ։ Պապան։ Հա պապ ջան։ Ոնց է տղես։ Լավ եմ պապ ջան, իմ նոր ընկերոջ Տիգրանի հետ միստր Գիրոսում զգում ենք իրական հունականը։ Ա, դե պապայի տղենա, լավ չխանգարեմ բանես բարեախոշակ։ Պապաներ, բարևում ես։ Բալես դու ինչ էիր ուտում։ Էն մեր դասանի նորեկնա, էն էլ Տիգրանը, չի։ Տիգրանը էն Արտաշի տղա Տիգրանը։ Հա։ Դե եթե Արտաշի տղու հետ անկերություն անում, ուրեմն իր ընտանիքն էլ կարքին ընտանիք չի։ Ոյ, ինչ էլ խոշոր ա։ Հա, Զարզաննա, ուղղակի արտասահմանից եկել է Հայաստան, որ սովորի։ Լեզվի հետ էլ խնդիր ունի, նստացրել են մեր դասարան, որ հարմարվի։ Oh my god։ Այդ որ մի նորմալ մարդ իր երեխուն արտասահմանից հայկական դպրոց կուղարկի։ Իր հետ էլ չշփվես։ Տիգրան ջան, լե ծնողներդ մասին կպատմես։ Թե, մամաս աշխատում, հա։ Պապաս էլ նոր պիտի աշխատանք գտնի։ Ավրես, դե լսմյած ու դու տենամ էլ է։ Հարգեք ուրիշի կարծիքը և երբեք միասեք, որ դիմացինը սխալ է։ Ոս թե միասեք, եթե սխալա, ոչ չասես սխալա։ Չոնես չիշտ է, պտի չասես, պտի միակամից պատժես։ Ալո։ Չէ ընկերու ջան, ինչ ամսագիր։ Իմ համար ձեր մոտից ընդհանրապես ջնջեք, որ կյանքում չզանգեք, ես կարևոր զանգ եմ սպասում ես։ Ալո։ Ա, Տիկո։ Տղա ջան, դու այսքան ժամանակ երբ ես տեսել, որ տունը չլնեմ։ Այ եթե ես մեզ տունը չլինեմ, այսինքն գործի լինեմ, ուրեմն հեռախոսից մի զանգի, մի զբաղացրու, կարևոր զանգ եմ սպասում, վայ։ Մի հատ կտաս հեռախոսդ։ Ես հեռուստացույցի պուլտով իսկականից խոսում եի։ Ես հեռուստացույցի պուլտ չի, հեռախոսա։ Կյանքում սենց ոն չէի տեսել լուրջը մասին։ Եղիշ, որտեղից կարանք մի հատ լավ հեռախոս առնենք։ Նստեք տանը։ Չէ, չէ, առած այդ էլ դուք։ Չեղավ, ոնց որ մորացար, հա, որ չեմ ուչում անել չկա։ Նստիք։
Տեսա՞ր ոնց ինձ հերոսը փոխանցին նորով։ Դրա համար եմ սիրում մոբայլ սենտրը։ Շնորհավորում եմ։ Սա ձեր նոր հերոսը, սա էլ ձեր նվերը։ Ահա, այ հիմա կարաս էլ հերոսով խոսալուց չթաքնվես։ Ես ձեզնից շատ շնորհակալ եմ։ Ես ձեր լավության տակից դուրս կգամ։ Լավ մարես ասում, գիտես, չէ՞։ Շնորհակալություն։ Ինձ ջարդ։ Այս է ձեր շենքը։ Չէ, այնա, բայց ես քայլով կգնամ, ոչինչ։ Ոնց բան չի այստեղ կանգնել, գնանք այնտեղ էլիշ։ Աստե ոնց որ միա կողմանի այնտեղ էլ կամերաներ կան։ Պստիկ տեղը էլի ոտով կգնա կհասնի, չէ՞ Տիգրան ջան։ Հա, հաստատ։ Առանց էդ էլ դուք իմ համար այսօր շատ բան եք արել։ Տիգրան ջան, զարզանդի սենգերների համար ամեն ինչ։ Վստահ եմ մենք լավ ընկերներ կլինենք։ Իհարկե։ Հաջողություն։ Եսի աշկից երիշն է։ Տիկո, ինչ ես անի իմ աս դուրս բաղացնում, կարող է կարևոր մարդ ծեցի։ Ինչ։ Հա, հեչ, ուղակ ես կապված նոր պաշտորիս հետ, ոնց որ ուղեղս մի քիչ խառնա, մտքերս դրի ուրիշ տեղ է։ Եսի, Տիկո, հրա այս տեղը լը։ Եսի ինչ ա։ Ես նոր հեռախոսը։ Դու փոքր չեմ, տենում եմ, հասկանում եմ։ Ուղղակի ուզում եմ իմանալ, ես նոր հեռախոսը կոմոդ ինչ գործ ունի։ Մենակ թե չասես, դասարանցունը սա, իրա տնեցիկ չգիտեր, որ նոր հեռախոս ունի ու տվել են կոմոդ, որ պահես։ Չէ, իմնա, բայց դասարանցիսը նվիրել։ Ինչի՞ է դասարանցիդ քեզ նոր հեռախոս նվիրել։ Յո։ Ինչի՞ է քո դասարանցին քեզ այսպես Թանգանոց նվերներ արել, հա? Այդ որ դասարանցի դա ես ճանաչում եմ։ Չէ, չես ճանաչի։ Ես մամայի մեթոդով մերժեցի, բայց ինքը ստիպեց։ Ստիպեց, ասում ես։ Ես դու չգիտես, որ անծանոթներից կամ նոր ծանոթներից նվերներ չեն վերցնում։ Մանավանդ այսպես նվերներ։ Գոնե զանգիր հորիցդ մի բան հարցնեիր։ Բայց դու ասացիր, ես զբաղված եմ, ինձ չզանգես։ Ու եթե դες թանկ նվերներ են անում, ուրեմն քեզանից ինչ-որ մի բան են սպասում։ Հա, հիմա ինչ անեմ։ Ուրեմն վաղը կտանեմ ու հետ կվերեմ։ Չէ, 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 չէ։ Էս թող մնա իմ մոտ։ Մենք չենք օգտագործի, մինչև պարզենք թե ինչի համար են քեզ էս թանկ նվերներ տալիս։ Ողջույն պարոն Վարշապե, Վարշապե գերուզալիսուն։ Վերջում էլ տարանք տուն։ Իսկ ընդհանուր առմամբ ի՞նչ ձևի տղա է։ Մի տեսակ խեղճ էր։ Էդի շատ լավ է։ Բայց խելացի էր։ Ա, էդի շատ վատ է։ Ինչի՞ չես ուզում էր ապագա վարչապետը խելացի լինի։ Հետո հետը դժվար կլինի, հասկանում ես։ Պապ, բայց ընդհանուր լավ տղա էր երևում։ Ա, էդի ամենավատն է։ Բայց դե ոչինչ, հլը 30 տարի ժամանակ կա։ Կաշխատենք վրան, քնքուշ կգնի ամեն ինչ իր տեղը։ Շնորհակալ եմ ժամանակին առաքելու համար։ Բարի ախորժակ։ Աբել, ասենք թե պարզեցի, բա հետո։ Աբելը դու ես, Աբել։ Ներող ուղակի որ սոված եմ ըլնեմ, տարերն եմ սկսում ուտել։ Այսա կշտանաս ձելան կանոնից ճիշտ ասելու ես։ Ինչ է ասում։ Ուզում ասեի Շեֆը տեղյակ է, կա՞ քո պլանի մասին։ Ի՞նչ պլան։ Լսնի։ Լսնին ի՞նչ է։ Լուսինե էլի, ոնց հասկացար դեռ չեմ կշտացել։ Չէ, տեղյակ չի, սկզբից պետք է ես գողմ նորոշվեմ, նոր իրան ասեմ։ Բա քանիսին ես տանլու։ Բաբո, կլնի շուտ կշտանաս դու։ Ալո։ Արտաշն է լսում։
Ալո, Արտաշն է լսում։ Արտաշն էլ Եղիշ ջան։ Ահա։ Ուղղակի ուզում եի իմանալ այդ նոր գործի պահով նորություն կա։ Չէ։ Լավ, Եղիշ ջան։ Հա, սպաս։ Եղիշ, բա որ խինկալին պատրաստ, ինչի՞ չես բերում որ։ Մի քանի րոպեից կլինի շեֆ ջան։ Արտաշն էր զանգել, աչքից խմելու բանը պրծելել, որոշել էր իմ օրն է խմել։ Ինչ էր ասում։ Էն իրա գործով։ Բա դու ինչ ասիր։ Դե քանի որ ես էլ նորմալ մարդկանցպես 5 լիտր արուն ունեմ։ Հələ մի րոպե։ Քո դեպքում ես նորմալ մարդ բարակապակցության հետ համաձայն չեմ։ Հետո որոշեցի արունս խնայեմ, ասացի որ մի ամսից շուտ չի լինի, նենց որ էլ ցույց չզանգի, ես իրան կզանգեմ։ Շատ էլ ճիշտ է սարը։ Հեսա զարզանդը կսկսի դիկո հետ ընկերություն անել, ու շատ նորմալ է որ իր հերը գործի ընդունի իր անգերոջ նեղության մեջ գտնվող օրը։ Իսկ ո՞վ դասարանում տենց խեղճ երեխի կան, ու եթե կան, դու ինչ միջոցներ ես ձեռնարկում, որպեսզի իրանց մյուսները չնեղացնեն։ Աբելի, ես անգամ չգիտեմ, թե դու որտեղ ես աշխատում, բայց արդեն որիորդ անգամա դու ինձ հարցնում ես իմ աշխատանքի ու մասնավորապես իմ դասղեկական դասարանի մասին։ Չէ, ուղղակի ինձ ամեն ինչ հետաքրքիր է քո մասին։ Հա որ, բայց դեպքում ինչի ես մենակ հարցեր տալիս իմ աշխատանքի մասին։ Դե տենց մեծական խոսք կա, չէ՞, որ ասում ա, եթե ուզում ես մարդուն լավ ճանաչես, նայի ոնց ա ուտում, մեկ էլ դասարանի մասին հարցեր տու։ Իսկ դու գաղտնիքներ պահել գիտես։ Իսկ դու տենց մարդ ճանաչում ես, որ բացասական պատասխան կտար։ Դե հա, էդ էլ կա։ Լավ, որ տենց շատ հետաքրքրված ես իմ դասարանով, այսօր մի հետաքրքիր բան եղավ։ Նա, եթե չես ուզում, կարող ես չպատմեմ։ Չէ, հենց հետա, որ ուզում եմ պատմեմ ես մեկը։ Լավ։ Մեր դպրոց մի նոր երեխա են ընդունել ու իրեն վերել են իմ դասղեկական դասարան։ Շատ հետաքրքիր է։ Հա, շատ հետաքրքիր է, որովհետև այդ տղան 3 տարով մեծ է իր հասակակիցներից։ Լուրջ ես ասում, դա հետո։ Հա, բայց ինչի՞ տենց լրջացար։ Չէ, բանը, ուղղակի անհանգստացա մնացած երեխաների համար։ Աբել, ինչ եղավ քեզ։ Նայ, ես որ փոքր էի, մեր դասարանը լայն մի հատ տենց մեծ երեխա բերել ու ինքը բոլորին ճնշում էր։ Ես հիմա հասկանում եմ, թե դու ինչի էիր այդքան հարցեր տալիս երեխաների մասին։ Փաստորեն այդ քո մանկական տրավման է։ Հա։ Դու պետք է հաղթահարես այդ դժվարությունը։ Ու եթե ուզում ես, ես քեզ ամեն ինչ կպատմեմ իմ երեխաների հետ կապված։ Շատ լավ է։ Ուտենք։ Ողջույն բարոն վարչապետ։